կոչով դիմել եք Սփյուռքին, և այդ կոչի ամբողջ իմաստը կայանում էր նրանում, որ Հայաստանում նոր փոփոխություններ են սկսվում, և կոչ էի կանում, որ Հայաստան գան և ներդրումներ կատարեն։ Մեկ տարին լրացել է, և այդ կոչը ըստ էության ձեր և իշխանությունների անունից նաև ունի իր ինդիկատորները։ Այսինքն այս մեկ տարվա կտրվածքով մենք պետք է հասկանանք, որքանով է Սփյուռքը արձագանքել այդ կոչին, և ինչ ներդրումներ են արվել Հայաստանում այս մեկ տարվա ընթացքում, կոնկրետ այդ կոչից հետո արձագանքի որպես արդյունք։ Շնորհակալություն։ Ձեր հարցին կպատասխանի Հայաստանության վարչապետ Կարեն Կարապետյանը։ Հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, իրոք ես կոչ եմ արել, կոչին արձագանքել են և ինչքան են արձագանքել, մենք վիճակագրությունը ձեզ կներկայացնենք տարվա վերջ, այս ամսվա ընթացքում, փետրվար ամսվա մեջ բոլոր նախարարությունները տալու են հաշվետվություն, իսկ այն թվերը, որը ես եմ հայտարարել, եթե դուք հիշում եք, 830-840 միլիոն ներդրումային ծրագրեր, այս պահին մենք ափոփած դա ունենք, և բոլոր ծրագրերը, որոնք որ հայտարել ենք, 856 միլիոն, եթե հիշողությունս չի դավաճանում, իրագործվել է, որից 580 միլիոնը մասնավոր սեկտորից էր, մեր մատնանշածը, ցուցակը մոտ օրերս կլինի, դուք այն կարող եք ուսումնասիրել, և նաև ամփոփված է տարածքային կառավարման նախարարության տվյալները մարզերի վիճակագրությունը, եթե չեմ սխալվում, 190 միլիարդ էր, պարոն Լոքյան, 190 միլիարդ ներդրում է կատարվել այդ 856 միլիոնից դուրս։ Մնացած տվյալները ձեզ նախարարությունները կներկայացնեն և ԱՎՑ-ն կներկայացնի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այսինքն հիմա, պարոն վարչապետ, կոնկրետ օրինակներ չկա, որ այդ օրինակները ներկայացնեք։ Ունայև լավ կլիներ վերջին զարգացումների հետ կապված, նաև ձեր գնահատականը տակ կապված Միացյալ Նահանգների սանկցիաների հետ, որովհետև հիմնական այն ներդրումները, որոնք որ սպասում էին, որքանով որ հասկանում ենք այդ հայտարարությունից և դրանի պատասխանը, որ Ռուսաստանից էին գալու։ Ինչ վտանգներ կա դրա հետ կապված և արդյոք դրանք այդ սանկցիաների և դրախոս ակցիաների համատեքստում իրագործելի են այս պահին։ Այսինքն մեկ տարի առաջ և հիմա բավականին բան է փոխվել աշխարհում այս իմաստով։ Սանկցիաները ինչպես են ազդում, չհասկացա հարցը։ Նախ բոլորը Ռուսաստանից չի, աշխարհագրությունը կտանք։ Երկրորդը, որ բոլորը Ռուսաստանից է և ԵԱՏՄ-ից է, ես երկու թիվ բերեմ, հունվար ամիսը համեմատած, հունվար ամսի հետ 2016-ի, մենք հիմա ամբողջ տարին կամփոփենք, ինչքանով է էքսպորտը ազդել, աճը ինչքանով է իմպորտը ազդել և ըստ աշխարհագրության, մասնավորապես ես ձեզ ասեմ, արտահանումը աճել է 43.3% հունվար-հունվարի հետ համեմատած, որից 19%-ը ԵԱՏՄ-ն է, 51% այլ երկրները։ Ներմուծումը աճել է 55.8%, սա օպերատիվ տվյալները, ԱՎՑ-ն կամփոփի, նույն հարաբերակցությամբ 19% ԵԱՏՄ-ից, 70% այլ երկրներից։ Իսկ աշխարհագրությունը մենք ձեզ կտանք։ Իսկ եթե կոնկրետ օրինակներ եք ուսում, ասենք ծրագիր ասեմ, կարծում եմ այս այդ ամբիոնը չի որ ասեմ։ Ինչպես? Բազմաթիվ են, ջերմոսներ, սառնարաններ, վերամշակող ձեռնարկություններ, բազմաթիվ, ցուցակ առ ցուցակ ձեզ կտանք, նախարարությունն էլ կտանք, շնորհակալություն։